հազար երեխաներ ունենք Արիան, Չաուրակ հիվանդություններով եւ Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամը, որի հոգաբարձուների խորհրդի նախագահ առաջնեկին Ռիտա Սարգսյանն է, բարոբարաբար կազմակերպում են տարբեր միջոցառումներ եւ օգնում են երեխաներին դեղորայքով, որովհետեւ լեյկեմիա հիվանդությունը բժումը դա բավականին թանկ է եւ ինքը համարվում է աշխարհի ամենաթանկ 7 հիվանդությունների շարքում եւ երեխաները ստանում են անվճար դեղորայք եւ այսօր երեխաների պաշտպանության օրն է եւ մենք հրավիրել ենք հիվանդ երեխաներին նրանց համար այսօր գեղեցիկ միջոցառում է կազմակերպել Ռիտա Սարգսյանը եւ երեխաները ստանան նվերներ իրենք կլինեն ուշադրության կենտրոնում որը կնպաստի նրանց քիմիոթերապևտիկ բուժման արդյունավետությանը դիտեցինք մի երեխայի պատմությունը ոչ թխուր բայց երջանիկ ավարտով կարծում եմ ոչ մեկից այն անտարբեր չտուվեց որովհետև անձամ ինձ մոտ այնպիսի տպավորություն է որ ես ավելի բարյացա ու էլի եմ ուզում միատ եմ ուզում նայեմ ու դա աստված որ բոլոր նախատեսումներն ունենան նման բարի երջանիկ ավարտ Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության օրը, միջազգային օրը։ Ու մենք որոշեցինք հրավիրել այստեղ եւ մեր երեխաներին եւ նրանց բարեգործ պաշտպաններին, որպեսզի ասենք մի պարզ, բայց բազմախորուրդ իմ սիրած խոսքը՝ շնորհակալություն։ Որովհետև ձեր շնորհիվ են այս երեխաները ժամանակին ստանում օգնությունը։ Իսկ դա շատ կարևոր է իրենց կյանքի համար։ Ու ես համարձակորեն
ուզում եմ ասեմ, որ մենք ձեզ հետ հրաշք ենք ստեղծում եւ այդ հրաշքի շնորհիվ այս երեխաները այսօր մեզ հետ են։ Շնորհակալություն։ Կարուս լյուքս, կազինո Սենատոր, Մեծամորսկի մեդիցինսկի ցենտր, Եղինադորսկի ԴՏԷ, Կոնսել, Սանգավոր, Պրոֆալ, Բանկ, Գազպրոմբանկ, Էրեբունի Պլազա, Կամուրջի, Մուլտիգրուպ Կոնսել, Communication, Artur Dior, Limoges, Fortitude, Artur.